Գործընկերներ, մինչև հանձնարարականներին անցնելը ուզում եմ մեկ-երկու հանձնարարական ավելացնենք մեր ցանկին։ Առաջին հերթին Հրազդանի կիրճում մարզվող քաղաքացիների անվտանգությունն ապահովելու և առողջ ապրելակերպը խթանելու նպատակով արդեն նույնիսկ ոչ թե ուսումնասիրել, այս հարցը ուսումնասիրված է, շաբաթ կիրակի օրերին Հրազդանի կիրճում ավտոմեքենաների երթևեկությունն արգելելու հնարավորություն է պետք ստեղծել, առաջարկելով արգելքի կիրառման հատվածը, ժամերը և եղանակը։ Սա մեկ անգամ քննարկել ենք, կարծում եմ մեր ոստիկանության գործընկերները նույնպես տեղյակ են, տեղն էլ հստակ ֆիքսված է, ուղղակի պետք է իրականացնել և այս հանձնարարականը ֆիքսենք և կարծում եմ նաև պետք է որոշակի հնարավորություններ ստեղծենք, եթե դրա կարիքը կա, նույնիսկ օրենսդրական, որ այսպես ասած, այդ թաքնված շլագբաումներից կարողանանք դնել և հեռակառավարել, որովհետև շատ դեպքերում ուղղակի անընդհատ այդ վարչարարությունն իրականացնելը ոչ էֆեկտիվ է, եթե ուղղակի կարելի է ճանապարհը փակել շաբաթ կիրակի օրերին, պետք է այդ հարցը նույնպես քննարկել, պարոն քաղաքապետ, թույլ կտաք, մենք մեկ կներեք, մեկ-երկու օրվա մեջ համապատասխան կահավորումը ճանապարհային նշանների պատշաճ տեսքի կբերենք, որպեսզի կարողանանք հստակ հսկողություն իրականացնել դրա մասով և կաշխատենք պարեկային ծառայության և ճանապարհային ոստիկանության հետ, հասկանանք ոնց ենք կարգավորում այդ խնդիրը։ Վստահաբար դա շատ ավելի շատ էներգիա է տանելու պարեկային ծառայությունից ֆիզիկապես այնտեղ գտնվելը և ընդամենը շաբաթ կիրակի օրերին, եթե կարողանանք այդ շլագբաումը բարձրացնել, ճանապարհը փակել, դրանով խնդիրը կավարտվի։ Այս ինչ խոչընդոտ կա դրա համար, օրենսդրական է խոչընդոտը։ Իրավական առումով երթևեկության կազմակերպման որպես միջոց այդպես շլանգբաում չկա, բայց պետք է քննարկել ճանապարհային ոստիկանության հետ, կքննարկեմ այս շաբաթ, հասկանամ ինչ այլ տեխնիկական միջոց կարանք կիրառենք, որպեսզի սահմանափակումը կիրառենք բացի պարեկային ծառայությունից։ Տեսեք, պարոն Հարությունյան, իրականում վստահաբար շատ քաղաքներում տեսած կլինեք, որ տարբեր ժամերին նմանատիպ սահմանափակումներ երբ որ կիրառվում են, հենց նմանատիպ միջոցներով են կիրառում, որովհետև ոստիկանության պարեկային ծառայության ռեսուրսները անսպառ չեն։ Հիմա Երևան քաղաքում եթե մենք որոշենք օրինակի համար շաբաթ կիրակի օրերին X կամ Y փողոցները դարձնել ոչ երթևեկելի ավտոմեքենաների համար, դա նշանակում է, որ անընդհատ այս մարդիկ պարբերաբար շաբաթ կիրակի պետք է այդտեղ հետևեն, որպեսզի այդ պրոցեսը տեղի չունենա։ Եվ ես կարծում եմ շատ լավ լուծում է, ինչպես և տարբեր քաղաքներում այս լուծումները տրվել են, շլագբաումների տրամաբանությամբ լուծումը։ Խնդրում եմ քննարկեք, հասկացեք իրավական, և սա միայն այս դեպքի համար չի, սա ընդհանուր որպես լուծման ձև պետք է հասկանալ, ինչ է պետք դրա համար անել, որովհետև այդ լուծման ձևով մենք, կոպիտ ասած, ավելորդ ծանրաբեռնվածությունից խուսափում ենք և մեր համար, և պարեկային ծառայության համար։ Մի քանի օրվա մեջ ձեզ զեկուցեմ, պարոն։ Շնորհակալ եմ։ Երկրորդ։